Քոչարյանի օրոք հայոց բանակում 92 զինվոր է մահացել։ Բոլոր պատճառներով։ Բոլոր։ Հիվանդությունից սկսած մինչև սպանություն կամ թուրքի ադրբեջանցիների կողմից սպանություն։ 92։ Նիկոլ Փաշինյանի այդ 7 տարիների ընթացքում 13,000 հայ է սպանվել։ Պրիվետ Սոնան մոռացել եք, որ հաղի կնոջը իր երեխայի հետ ճզմեցին ու անցան, դա Նիկոլը չէր արել։ Նիկոլն ասում է, դա ես չեմ արել, դա վարչապետի շարասյունն էր։ Դե Ռոբերտ Քոչարյանն տղային չէր արել, Ռոբերտ Քոչարյանի թիկնապահներն էին արել, վարչապետի, նախագահի թիկնապահներն էին, նախագահը չէր արել։ Սորոսական տականքներ, այսպես կոչված իրավապաշտպան վիժվածքներ, ո՞ւր եք դուք։ Ո՞ւր եք դուք, սորոսական վիժվածքներ, թե փողը ձեզ տալիս է։